Գիտեք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ Ուժեղ Հայաստան կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Տեղյակ եմ։ Համեմատած մյուսներին, Սամվել Կարապետյանը երևի ամենակարողն ա, որ կարենա էս կարգերից, էս վիճակից ժողովրդին հանի։ Թող ընտրեն, ինչ պիտի ասեմ, լավ մարդ է։ Չէ, ես մենակ կասեմ, որ իմանալով ժողովրդից, Սամվելից գոհ են Կարապետյանից։ Որպես լավ մարդ է, ուրիշը ոչինչ չեմ կարող ասել։ Շատ լավ, դրական։ Լավ կլինի, եթե մասնակցում ա, մենք էլ ենք հավանում իրեն։ Որ ինքը լինի վարչապետ, ես ինքը լինի, ինքը խելոք մարդ է երևում, բարերար ա, ամեն ձևի օգնել է մեզ Ղարաբաղում։ Նրան ես սիրում եմ, հարգում եմ, զգում եմ, որ նա նորմալ մարդ է, ոչ թե ներես էշի պես։ Նորմալ կուսակցությունն ա, թող մասնակցեն։ Ժողովուրդն էլ ինչքան կարողանում ա, թող աջակցի, ինչ ասեմ։ Նամանավանդ որ ռուսամետ ուժ ա, որը որ շատ կարևոր ա մեր ժողովրդի համար։ Մենք կընտրենք, ինչ կանենք։ Կընտրենք այդ մարդին, որը լավը կլինի, նրան էլ կընտրենք։ Տեղյակ եմ, բայց կուզեի բոլորն էլ միանային իրար, նոր ուժեղ հայրենիք կլիներ։ Տեղյակ եմ։ Ես մենակ կարող եմ ասեմ, թող ինչ, ով ինչ էլ անի, բարի լինի մեր ժողովրդի համար, որովհետև ժողովուրդը մի քիչ ծանր վիճակ ա իրանց մոտ, թող լավ ապրեն։ Ընտիր, հենց մեր հիվանդանոցի կառուցում են, ծննդատուն է իրանց անունով։ Ալավերդի տեսել եմ, Ղարաբաղ տեսել եմ, ու Հայաստանում շատ է։ Մարդ արել ա։ Հիմա թե ում փողերով այնտեղ ինչ ա սարքել, ոնց ա սարքել, դա կարևոր չի, արել ա։ Իմ վերաբերմունքս 1000% դրական, կարճ ասած։ Ես նրան շատ լավ գիտեմ, գիտեմ նրա ամբողջ անցած ուղին, որտեղ ա կրճում, սա ոչ մի պատահական անձնավորություն չեմ, էլի ամբողջությամբ գիտեմ նրան, դրա համար էլ միանշանակ ասում եմ, որ իրեն, ինքը։ Ոչ թե ինչ-որ մեկի կողմն եմ, ճշմարտության կողմն եմ։ Երբ որ Սամվել Կարապետյանն ասում եմ, դե հենամ մերոնց կասեմ, էլ չեմ ասում նրանց դեմ եմ, ամենայն դեպս Սամվել Կարապետյանի անցած ուղին ինձ շատ դուր ա գալիս։ Այո, իհարկե, ես էլ Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ եմ։